Իհարկե, ես Շանթիվի եթերում Արմ Դեյմը ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Եթե Հովիկ Աբրահամյանը այդպես էլ հանրապետական կուսակցությունից դուրս գալու մասին դիմում չներկայացնի, ապա նրան պարզապես կհեռացնեն կուսակցությունից։ Հանրապետականից դուրս գալու մասին նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը հայտարարեց անցած 5 շաբթի, այդ մասին տեղեկացնելով Facebook-յան իր էջում, սակայն առ այսօր նա այդպես էլ կուսակցությունից դուրս գալու դիմում չի ներկայացրել։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը կսպասի, այնուհետև կշարժվի կանոնադրությանը համաձայն Արարատի տարածքային կառույցը նիստ կհրավիրի ու որոշում կկայացնի հեռացնել Աբրահամյանին կուսակցությունից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը շարունակում է խորհրդարանական ընտրությունների նախապատրաստական աշխատանքները։ Ըստ էության դերևս հայտնի չէ, կփոխվի ընտրությունների օրը թե ոչ։ Հիշեցնենք, որ ընտրությունների նշանակման օրվա հետ կապված ընդդիմադիրներն արտահայտել էին իրենց մտահոգությունը իրավական եւ բարոյական առումով։ Հայաստանի հանրապետական կուսակցության խորհրդի նիստի ժամանակ Հայաստանի հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել էր, որ դեմ չէ ընտրությունների օրը 4-5 օրով տեղափոխելուն, եթե ընտրություններին մասնակցող բոլոր ուժերը համաձայնության գան։ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը առաջիկա ընտրություններին մասնակցելու է Բարգավաճ Հայաստան կուսակցության ռեյտինգային ցուցակով։ Այս մասին ArmDM-ի հետ զրույցում ասել է ինքը Ղուկասյանը։ Ղուկասյանը Ծառուկյանի դաշինքն ընտրել է, որովհետև նրա խոսքով բնավորությամբ շատ հարցերում ինքն ու Ծառուկյանը իրար նման են։ Եկեղեցաշեն, ողորմած, խիղճը չկորցնելու կապակցությամբ այդպես Ծառուկյանին ես հարիր եմ գտնում, հիմնավորել է Վարդան Ղուկասյանը։ Ավելի վաղ Վարդան Ղուկասյանը հայտարարել էր, որ հանրապետականից հիասթափված է եւ մտածում է այլ կուսակցության ցուցակով ընտրություններին մասնակցելու մասին։ Ազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Գևորքյանը, նույն ինքը Ծաղիկ Ռուբոն, լքել է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Գևորքյանի խոսքով Բարգավաճ Հայաստան կուսակցության պատերը իրենը չեն։ Բացառված չէ, որ Գևորքյանը նորից կմիանա Հայաստանի հանրապետական կուսակցությանը, եթե կուսակցությունից հրավեր լինի։ Ժառանգություն կուսակցությունն այսօր պետք է վարչության նիստ գումարեր եւ վերջնական որոշում կայացներ, թե որ դաշինքով են մասնակցելու ընտրություններին, սակայն նիստը հետազգվել է։ Դեռևս պարզ չէ, թե կուսակցությունն ինչպես, ինչ ֆորմատով եւ որ դաշինքով կմասնակցի խորհրդարանական ընտրություններին։ Կուսակցության ներսում այդ հարցում բավականին մեծ տարաձայնություններ կան, որոնք ըստ էության շարունակվում են։ Այլ թեմաների մասին Երևանի ավականու բարև Երևանի անդամ Անահիտ Բախշյանը շարունակում է գնալ Մարտիկ հիմնադրամի մոտ գործունեության էջերի հետքերով։ Բախշյանը պարզել է, որ հիմնադրամը տարիներ շարունակ տնորինվել է Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետ Սեթրակ Սեթրակյանի կողմից, ավելին վերջինս այն տնորինել է ոչ կամավորության սկզբունքով, աշխատանքի դիմաց ստանալով համապատասխան աշխատավարձ։ Բախշյանը վստահ է, որ Պաշտպանության նախարարությունում տեղյակ են, որ համաձայն Պաշտպանության նախարարության իրավական վարչության պետի պաշտոնի անձնագրի վերջինս քաղաքացիական ծառայող է, իսկ քաղաքացիական ծառայողն իրավունք չունի կատարել վճարովի այլ աշխատանք, բացի գիտական, մանկավարժական, ստեղծագործական և ընտրական հանձնաժողովի անդամի կարգավիճակից բխող աշխատանքից։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը ազատվում է նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի նույն ինքը լիսկայի կադրերից։ Այսօր Խաչատրյանի հորեղբորթորն ազատվել է Գորիսի քաղաքի բժշկական կենտրոնի տնորենի պաշտոնից։ Վերջինս աշխատանքի էր անցել 2015 թվականին Խաչատրյանի մարզպետության օրոք։ Երևանում այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Հունվարի 26-ին Արմավիր բժշկական կենտրոնում Լույս Աշխարհ եկած նորածինը մահացել է Մուրացյան բժշկական կենտրոնում։ Երեխայի վիճակը Արմավիր բժշկական կենտրոնում վատացել է եւ նա տեղափոխվել է Երևան։ Նորածնի հարազատները մեղադրում են ծնունդն ընդունող 80-ամյա մանկաբարձ գինեկոլոգ Նշան Գևորքյանին։ Հարազատները նշում են, թե երեխան պտղաջրեր է կուլ տվել, ինչը չմաքրած բժիշկները նրան կերակրել են։ Պարզվում է, Նշան Գևորքյանը մի քանի տարի առաջ նախկինում դատապարտվել է հիվանդների մահվան համար։ Տարիներ առաջ, երբ Նշան Գևորքյանը դեռևս բժշկական կենտրոնի տնորենն է եղել, նրան մեղադրանք է առաջադրել 3 հիվանդի մահվան համար։ Ավելի ուշ Գևորքյանը կրկին հայտնվել է դատարանում։ Այս անգամ ըստ մեղադրական եզրակացության արդեն մանկաբարձ գինեկոլոգիական բաժանմունքի վարիշ Նշան Գևորքյանը 2014 թվականի փետրվարին կեսարյան հատում կատարելու համար հղի Ալինա Գևորքյանի սկեսուրից որպես կաշառք պահանջել է գումար, սակայն մերժում ստանալով հրաժարվել է հղին բուժօգնություն ցուցաբերելուց։ Օրերս Գավառի հացառատ թաղամասում գերեզման փորելիս բացվել է ուրարտական շրջանի դամբարան։ Պեղումների ընթացքում հայտնաբերված գտածոները կհամալրեն մեծամորի ցուցադրությունը։ Այժմ եղանակային պայմանների մասին հանրապետությանն է մոտենում նոր ուժեղ ցիկլոնը։
Հունվարի 31-ին կեսօրից հետո Հանրապետության բոլոր մարզերում կսկսվի ձյուն և կշարունակվի մինչև փետրվարի 1-ի երեկո։ Առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում, լեռնային առանձին գոտիներում նաև բուք ցածր հորիզոնական տեսանելիություն, այս մասին տեղեկացնում է Այն հիդրոմետեոռայության օդերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը, փետրվարի 2-ի լույս 3-ի գիշերը Երևանում ջերմաստիճանը կհասնի -25-ի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, օրվա մյուս կարևոր իրադարձություններին կարող եք ծանոթանալ ArmDM կայքում, տաղավարում աշխատես Տաթև Այվազյանը։